ցետ ինչպես ծովի վրա թրջող ջահեր լինեն ազատ ես էդ միայն ես կկիսեմ օրերը իմ եւ լավ եւ վատ երկու թևն ենք մենք սիրո Սարոյիս թողկա ինքը իր կնիկը իր կտան կառնեն իրանք գիտեն Ինչ դու ինչ քո տղա Սարոն Էս տան մեջ իմ խոսքն անցնում ես ոնց ասեմ ինձ էլ լինելու է հիշիսը Հացը տանեմ բայց ձևել չտակ Ալո Սարջա Ասամա Ո՞ր ես տղես։ Գործերը ո՞ր պետք է լինի։ Սարո, հերետլիկային տուն ա բերել։ Լավ կլինի, որ տուն գաս։ Լավ։ Ինչ որ բան ա եղել։ Հա։ Էսա գամ։ Չգիտեմ արևս, բայց երևի մաման մեր հետ կմնա։ Խափում ես։ Ինքը մեր հետ չի մնա, Ռո։ Մի բան ասեմ։ Ես իչքան շատ ուրախացա, որ տեսա մամայդ տենց պինդ գրկել ես։ Ես քեզանից օրինակ կնեղանա, եթե դու տենց պինդ չգրկեիր մամայդ։ Սկզբում ես չեզում իրան գրկեի։ Ինք ինձ գրկեց։ Դա ավելի սիրուն էր։ Ինչ ես դու տենց բան ասում։ Ախր դու գիտես մամատ քեզ իչքան շատ ասիրում։ Ինքը ինձ չի սիրում, ինքը ուրիշի պապայի ասիրում։ Էմիլի էլ տենց բան չասաց, հա՞։ Ինքը մենակ քո պապային ա սիրում։ Եղավ մենակ քո պապային։ Էլ տենց բաներ չասես։ Համ էլ արի ես արջուկին դու քնացրա, մինչև հորքուրը մոտ շուտ տեղա գնում ու գա, հա՞։ Հեսա կգամ։ Լիկա, մենք իրան այս թեմայով ոչ մի բան չենք ասել։ Ինչ տարբերություն որտեղից է իմացելի։ Ինչ տարբերություն։ Ավելի լավ է գնա խոսի հետը, հա։ Ինքը մեծ աղջիկ ամեն ինչ կհասկանա։ Չէ, չէ։ Հիմա չէ։ Հիմա հասած ավելի շատ ծաղկ պատճառը։ Հա, ճիշտ ես ասում։ Դրա համար խնդրում եմ հիմա գնա քեզ կարգի բեր, հա, ու դարձի աշխարհի ամենասիրուն մաման, ոնց որ ինքը քեզ միշտ ճանաչել ա։ Ու հետո նոր գնա հետ խոսի, որ երեխան դիսկոմֆորտ չզգա, լավ։ Խնդրում եմ։ Հա, ճիշտ ես ասում։ Դե գնա։
Լիկան արդեն տանն ա ու ես դրա մասին նոր եմ իմանում։ Կասես ինչի։ Ձեր հայրն այդպես ուզեց։ Այդ ես եմ եք ես վարձը, ոչ թե հերես։ Սանից հետո առանց իմ իմանալու մի հատ քայլ արել ես, մենք իրարից չնեղանանք, հասկացա՞ր։ Օքեյ, ոնց կասես։ Ինչքան ա Լիկան ազատության մեջ լինելու։ Եթե դատախազը ձերբակալելու նոր միջնորդություն չներկայացնի, ուրեմն մինչև դատավարության ավարտը ազատության մեջ կմնա։ Դե ինչքան կարաս ձգել դատը։ Ուսանից հետո մենակ իմ հետ։ Մենակ իմ հետ էս հարցը լուծելու, հասկացար։ Խանումը տուն եմ գալիս։ Սպասում էր Լիկան բան տնկտի, որ քեզ ազատություն տաս, հա՞։ Սրճան, ես էլի մենակ ես։ Դեռ տղա չգտար, որ ռիսկանի քո այդ ընկերություն անի։ Չէ, որովհետև ոմանց նման տղամարդկանց հետևից վազելու սովորություն չունեմ, որովհետև տղամարդը պետք է կնոջ հետևից վազի, այդպիսի չգրված օրենք կա, էլի։ Ես մեղավոր չեմ, որ ինձ սիրում են։ Իսկ դու ավելի լավ կլինի քո մաղձին վրա թափելու փոխարեն գնաս ու դավաճան մարդասպան ընկերուհուդ մխիթարես։ Խղճը հիմա լավ տանջվում է։ Չափերը ճանաչի, թե չէ հենց հիմա մազերցիդ կբռնեմ ու դուրս կշպրտեմ։ Հավատում եմ, անկեղծ քո նման վայրենից ամեն ինչ սպասելի է։ Դու վայրենի չես տեսել, այ թրչացավ։ Ինչ ես անում ստեղ։ Մատուցող ջուրբեր։ Դու լրի չափերդ անցել ես։ Ձենդ կտրի ու Լիկային ամեն ինչ պատմելու եմ, ամեն ինչ անելու եմ, որ դուք իրար հետ չլինեք, այ դավաճան։ Ընդի առաջ ես քո հետ խոսամ, ընդի առաջ։ Բաց թող ինձ, այ թող։ Վայ թող թևս։ Ախ ինչ ես ձենդ գցե գլուխդ։ Լավ եմ արել։ Մյուս անգամ ես քեզ տեսա տոմայի դես տոնը խոսալով, քեզ կտանեմ այդ քո ծախաստաներում կկործեմ։ Հլը մի հատ փորձվի, հլը փորձվի։ Դու շատ ես, ինչ ես ուզում ինձ, այս ռատը քաշի գնաս տեղից։ Լիկա, ես խելքն ասեմ, որ քո նմանի հետ ընդհանրապես ամուսնացելը։ Խեղճ աղջիկը դրեն նեղ վրա, որ չակերտների մեջ քեզ դավաճանելը։ Պետք է իսկականից սիրած պահեր, որ իմանային ինչ ա նշանակում սրան նրա հետևից վազել, այ հիմար։ Ինչ դու ինչ ընկերուի դա։ Հա, եղավ, քո ասածն է, գնա։ Ապուշ։ Գնացինք երկաց։ Ուր։ Ես հաստատ տուն, դու էլ օֆիս։ Չհասկացա, բայց ինչի պետք է Սառայի պատճառով մենք մեր օրը փչացնենք։ Ես տենց եմ ուզում։ Իսկ կարամ իմանամ ինչի։ Այդ մի բանն էլ մի իմացի, երկաց, արի։ Զանգեցիր, ասեցին, որ ձերում շուտով հյուրեր են ունենալու։ Կզանգեմ։ Նա դես ինչ ա վիճակդ։ Ինչո՞վ, ինչո՞վ որ։ Նորմալ նորացին ունեցող մարդու տեսք։ Չէ, ես վերջերս դու քեզ չես խնայում։ Սաղ կյանքում քեզ այս վիճակում չեմ տեսել սենց ընկճված։ Մի գուցե սիրո պակասից է, անվստահություն։ Հա ճիշտ ես, սիրո ու վստահության պակասից մարդու հոգին կարա մեռնի։ Այ հենց դրան եմ դեմ գնում, դրա դեմ եմ պայքարում։ Խնդրում եմ իմ ու ձեր ոնց է տեղի ազնիվ։ Ու ես ուզում եմ, որ առաջվա հոգատար ու լուսավոր Նատալին հետ կա։ Հեն Նատալին ու մեզ ճանաչել եմ մինչև ես վերջին դեպքերը։ Բայց ախր ես չեմ փոխվել, ես նույն մարդն եմ։ Սիրում եմ քեզ, Լով։
դե դրա համար էլ կող գիտեմ։ Հա, իհարկե մի քիչ վատ բաներ ես անում ես վերջերս ինձ հունից անում ես, բայց հուսով եմ, որ իսկականից հետ ծննդաբերական դեպրեսիայի արդյունքը, ճիշտ ասացի, չէ՞, հետ ծն։ Դե ինձ միշտ հասկացել ես։ Խնդրում եմ, մի ստիպի անել բաներ, ինչ ես չեմ ուզում։ Լավ, չեմ ստիպի, բայց չեմ էլ ուզում, որ դու անես այն, ինչը դու ես ուզում, մենակ դու։ Ու խնդրում եմ, զանգի ձերոն զգուշացրու, որ անկոչի ուրերից բարձրաշխարհիկ մամա շոկի չի ենթարկվի։ Այ ինչ պիտի նվիրես կնոջը, թե չէ թաղման զամբյուղ էր արել։ Շեֆ, դե ասի ճոխը լներ։ Լիկան հաստատ դաշտային ծաղիկներ ասիրում, յատակդում էին։ Հա որ, որ մի հարուստի կինա ծաղկին ուշադրություն դարձնում, իրանք ավելի շատ խանութի բրենդին են նայում։ Բայց ոչ Լիկան, ինքը ուրիշ է։ Շեֆ, ասում եմ կարող, հա։ Գոր, հաստատ սիրահարված չեմ դեր, բայց ոնց որ մաման ասում, Սատանան ինչի հետ խաղչի անում։ Այդ մեկը որ հաստատ։ Վերջին անգամ ծաղկե փունջ մեր հարսանիքին էի առել ներին։ Կյանք առանց ծաղիկ դաժան է։ Գոր, քանի տարի չեմ ապրել։ Լավ, տենց հետաքրքրված մի նայի, մեկ-մեկ էլ պաթոսի լարի իմ գլխին անգնում։ Բայց իրոք, այն տղամարդը, որ կնոջը ծաղիկ չի առնում, կամ ինքն է մեռել, կամ սերը։ Այսենց տեսքը արդեն շատ լավ է։ Իմ կյանքում էլ ոչ մի բան չի կարող լավ լինել։ Լիլ, դու հասկանում ես, որ նույնիսկ իմ աղջիկը ինձ չի սիրում։ Էլ ինչ իմաստն է իմ ապրելը։ Ես քեզ խնդրում եմ, էլ տենց բան չասես։ Դու շատ ուժեղ մարդ ես, ու ես վստահ եմ, որ ամեն ինչ քո կյանքում շատ լավ է լինելու, շատ։ Սարան ինձ ամեն ինչ պատմել է։ Բայց դու կարաս հանգիստ լինես, ես ոչ մեկին ոչ մի բան չեմ ասի։ Ճիշտ, ախպերներիդ վրա եմ շատ ջղայնացած, բայց այդ ուրիշ հարց է։ Ամենաշատը գիտես ինչ եմ ուրախացել, որ պարզվեց դու իրոք Սարուին չես դավաճանել։ Դու պետք է երբեք էլ չկասկացեիր։ Դե հիմա մարդ ես, կարաս կասկացես, բայց անկեղծ եմ ասում, հոգուս խորքում միշտ իմացել եմ, որ դու ազնիվ ես։ Այդ դու Լիլ, բայց ձերոնք… Դե մերոնք ինչ, մերոնց էլ ա պետք հասկանալ, իրանք ճիշտը չգիտեն ու բնականը քեզ պետք ա մեղադրեն։ Գիտեմ։ Հետո Լիկ, դու ես ընտրել ես ճանապարհը, ու դու էլ պետք ա քո սեփական մաշկի վրա զգաս ես դժվարությունները։ Գիտեմ Լիլ։ Ախր դու իմ ամենամոտիկ ընկերուհին ես, Սարոն իմ աղբերն է, ու բնականաբար երկուսիդ համար էլ իմ սիրտը ցավում է։ Սարոն ինձ ատում է։ Դե տղամարդ է Սարոն, այդ որ մի տղամարդը լիներ չէր խանդի, ախր ինքնասիրություն ունի, մի խոսքով, բայց կարևոր ինքը քեզ շատ է սիրում, շատ։ Լիլի, ես քեզ խնդրում եմ, եթե դու ուզում ես, որ մենք նախկինի պես ընկերուհիներ մնանք, էլ երբեք Սարոյի սիրուց չխոսես։ Լավ, ոնց ուզում ես։ Ամենայն դեպս ես քեզ էլ Սարոյին էլ շատ-շատ եմ սիրում։ Ու խնդրում եմ, էլ ինձ մի ներմայնացրեք, որովհետև սենց սկսում եմ քաշ հավաքել ու հեսա 100 կիլոս արդեն կգերազանցեմ։ Էլ հիմար բաներ մի խոսի։
Լուրջ եմ ասում, Սառան եկավ։ Գիշ։ Ես եմ զանգել ասել, որ գա։ Արի։ Լիլ, ես դու ես թե տեսողական խապկանք աչքերիս չեմ հավատում։ Ինքն է, ինքը արի։ Հաստատ։ Հա, հաստատ։ Մի հարցնող լինի, ինչի՞ դրա այս տենց ուրախ աղջիկ ջան։ Բարդ մաթեմատիկայա դժվար հասկանա։ Ուր ընկերուհի։ Էս տունը, էս Ինֆերապոլի վաղձալը չի։ Տունը սպրախատնույ դվոր են սարքել, ով ուզում, երբ ուզում գնում ա։ Քո հետ եմ, պատահական անցորդ։ Վայ դե եկեք յա։ Լուրջ եմ ասում, նա սկսեց։ Օրի կոնգ, դու ոգի տակ իրոն կենք ունգը, նո չմ ողոտում։ Հորնիկո։ Լորն ես ենց ես կրկեմ։ The V Company, նորաբաց կենտրոն, Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro և Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման և ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից և կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Տղաճան, շատ լուրջ է գործերդ, շատ։ Ասում ես, եկավ, հենց ենպես բշտեց կեզ։ Հա, ու պաճառն էլ չասեց։ Հա, սիրում ես էդ աղջկա։ Դե, ոնց ասեմ։ Տղամարդու պես, կամ հա, կամ չէ։ Սիրում եմ։ Ահա, ուրեմն պտի պատճառը իմանաս։ Չեմ ուզում։ Եհ։ Ասեցի, որ դու քեզ տենց ես պահում, ես գնացի, ոչ էլ գնալու եմ հետը խոսեմ։ Իմ ինքնագնահատականը այդքան ցածր չի, որ գնամ աղջկա ոտերն ընկնեմ։ Բա դա տղամարդու պահված կա այդ ցավտանը։ Հա, բա ոչ չեմ գնալու սեր խնդրեմ։ Այ որ ես էլ հարուստ լինեի, լիքը փող ունենայի, լավ ավտո քշեի, հիմա հաստատ հետս տենց չէր խոսա։ Այ արդեն հիմար խոսում ես։ Ախր տենց ա, Սահակ ջան։ Աղջիկները տենց են, իրանք ամենասկզբում ասում են, որ սերը փողից ավելի կարևոր է, բայց հենց պահը գալիս ա, տղու փողերը բոլորից արագ են աշխում։ Էհ, տղա ջան, աշխարհ մենակ փողով չի։ Քեզ սիրող աղջիկը առանց փող ելք է սկսի։ Ապա, ճիշտ ա, դու կուսաբույ աղջիկն ա, բայց կարգին աղջիկ ա, հալալ կատնակեր, դու պետք ա իրական պատճառը հասկանաս։ Դե, բայց արդեն կրվել ենք։ Ես ինչ եմ ասում, դու ինչ ես ասում։ Անպայման մի անկյուն դեմ ես անում, ստիպում ես, որ պատճառն ասի, ու մինչև չասի չես հանգստանում։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Այդտենց, անպայման պտի իմանաս պատճառը, եղավ ստիպի թող ասի։ Թանկա չէ լինի քեզ համար։ Ուրեմն պտի պայքարես։ Պայքարես ու անպայման պատճառը իմանաս։ Տենց էլ կանեմ, Սահակ ջան։ Ահա։ Ինքը պիտի ինձ բացատրություն տա այս ամեն ինչի համար։ Ապրես, այսա արդեն տղամարդու խոսքա։ Եղավ, ապրես։ Ձեր ձերոնց։ Հեռախոսն եմ քնածնում։ Հեռախոսը տուր, ես կզանգեմ։ Ես կզանգեմ։ Ուղղակի ուզում եմ իմանաս, որ մամային հանդիպելը այդքան էլ լավ գաղափար չի։ Ու ես չեմ երաշխավորում, որ մեր տանը դու քեզ լավ կսկաս։ Ոչինչ, ես ինձ մի կերպ կկարողանամ գտնել ձեր տանը, դու մի անհանգստացի։ Դու զանգի։ Քեզ ինչ ա եղելու։ Քեզ գնալով չեմ ճանաչում։ Այդ երևի նրանից է, որ ես եմ ուզում քեզ ճանաչեմ։ Խնդրում եմ զանգի։
բարձրախոս եմ դնում, որ ինքդ լսես, որ մամային այդքան էլ հաճելի չի այս գաղափարը։ Ալո, մամ։ Իմ լսողությունը ինձ չի դավաճանում։ Դու համարձակվել ես զանգահարել ինձ, Նատալի։ Հա, մամ, ուզում էի ճշտել, եթե ես ու իմ երեխայի հայրը, այսինքն ամուսինս Լևոնը, քեզ հյուրգանք շատ տհաճ կլինի։ Դամպրոպ է պարզ երկնքում, այդ տղան կործանեց քո կյանքը։ Ինչպես կարող եմ ես բարձրաշխարհիկ տիկինս իմ տանը հյուրընկալել ինչ-որ պլեբեի։ Լավ, մամ։ Մագդա, չես տեսնում, որ խոսակցությունը վերջացրել եմ։ Գներեք, տիկին, էկրանը ետևից չի երևում։ Ինչպիսի գրեհիկ լեզվամտածողություն։ Քեզ պետք է դիկենսյան ժամանակաշրջանի մենաստան տանել։ Մի քիչ նուրբ վարվեցողության կանոնները իմանալը քեզ չէր խանգարի։ Բայց ես ֆիտնեսակում գնում եմ, տիկին։ Որ մեղքիս համար։ Իմացաք, Բենոյին մի հատ շատ սիրում, սիմպաթիչնի տղամարդ էր հյուրեկել։ Ով էր։ Չգիտեմ ով էր, տիկին, ինձ ռադարեցին։ Քաղաքավարի դուրս վրնդեցին։ Զարմանալի է, առաջին անգամ մեր տունը հյուր է եկել և Բենյամինը այդ մասին ինձ ոչինչ չի ասել։ Բայց շատ սիրուն էր։ Լավ, լավ, վերջացրու։ Վերջ դու։ Լուրջ եմ ասում։ Երևի եթե մեռնեիր, այսքան չէր լացի։ Սար, փոխանակ դու ինձ փոփես, ես եմ քեզ փոփելու։ Իսկականից ոչ չեմ մեռել, հավաքի քեզ։ Վայ, ավելովը մեռնեիր, քան թե այս ամեն ինչ միջով անցնեիր։ Կսպանեմ քեզ։ Թաթիկը, թաթիկը։ Այ։ Լսի հլը, այն թարախ ախպերը տուն չի եկել հլը։ Չի եկել, չէ։ Դե իհարկե, ինչի պետք է գա, մի հատ Տոմային կտանի օֆիս, հետո նոր կգա։ Իրա համար ի՞նչ կարևոր իրադարձություն այն հանգամանքը, որ Լիկան եկել է տուն։ Լսի, հերիքա, հա դու իմ ախպորը հրեշ սարքես։ Լսի, դու քեզ նորմալ բայ եք հանեմ կշպրտեմ պատուհանից դուրս։ Մի հատ վերջացրեք, ես չհասկացա Տոման ի՞նչ կապ ունի։ Յա ո՞նց, լուրջ չգիտես, բա ասեմ իմացի։ Չեմ կարասուս մնա։ Ասա։ Եվ Լիկ են են զզվելի Տոման Սարոյի սիրածն է։ Ինչ կերել արդեն Սողոցա։ Հա ես կարամ հասկանամ, առանց իմ իմանալու։ Ինչ ես դիկային վերցրել բերեմ մեր տուն, պապի։ Ինչի։ Հա՞։ Ես իմ գործերով դու դրան վերցրել բերես տուն, խի։ Ինչի։ Ես մոռացա քեզ հարցնեի։ Տենց էր պետք, տենց եմ արել։ Ցավը տանեմ, հլը մի հատ հանգստացեք։ Գիտես, որ Շկանիկդ ուզում է երեխոն վերցնի ու գնա մեր տնից։ Միասել է ինչա ուզում անի։ Կնիկն էլ ու երեխան էլ կմնամ էս տանը, մինչև դատը ավարտվի։ Իսկ դու լավ կանես բարձանաս վերև, մի հատ կնկատ գյամերը քաշես, ներվերս կերավ արդեն։ Կնիկ, ուր անդեղ կնիկ։ Բարև ձեզ։ Բարև։ Լիկայաղան ինձ առիքներն ուղարկի։ Ով։ Չգիտեմ, մեզտեղ բացիկ կա։ Հելը կարթա, Սարո ջան, կարթա տեսնենք ով ա։ Սիրով Լիկային։ Բայց մեկ է գլխեն են գնել, որ ծաղիկները դու ես ուղարկել։ Հա գիտեմ, բայց դա ոչ մի էական բան չի փոխել։ Իմ ուզածն հենց այդ է գո, որ Լիկան իմանա, ես եմ ծաղիկներն ուղարկել ու դրա համար ինձնից հաշիվ կպահանջեմ։ Իսկ դա նշանակում է պլյուս մեկ հանդիպում գեղեցիկի հետ։ Բայց այդ հաջողությամբ կարա Սարան էլ քեզանից հաշիվ պահանջի։ Իսկ դա էլ նշանակում է մինուս մեկ հանդիպում խանդոտ եզի հետ։ Բարև, Բենո։
Ո՞վ ավարտել է սաղիկները։ Չգիտեմ, պատվերը online-ներ։ Ասեմ, ո՞վ է ուղարկել սաղիկը։ Այդ տղա էս ուր էս քաշքշում էս հայվանին։ Բաց թողնա։ Օկտատերը պրոֆիլի նկար չուներ, նիկն էլ Սիրո ասպետ էր գրված։ Կոնկրետ անունազգանուն չկար, որ ձեզ ասեմ։ Հաստատ չգիտես ով էր։ Չգիտեմ։ Ես վերցրու։ Գնա։ Ինչ ես քաշքշում այս հայվանին։ Սա ի՞նչ իմ անա ով էր։ Ինչ ես ապուշը պետք է ասի, այս ծաղիկները ով ուղարկել։ Պարզ չի ով ուղարկել, պա։ Բենոն։ Հա, մերս։ Իհե, մերս։ Ձալ պեչատեց։ Բայց մի րոպե։ Սարո ջան, ապո ջան, ինչի է կտած մի անգամից մտածում, որ դա է։ Ինչի մենք քիչ ճուզող ունենք, հազարը մի ճուզող ունենք, կարող է ինչ-որ մեկը ուզում է, որ մեզ հատուկ վատություն անի, որ մեզ վատամարդ անի, հա՞։ Հա, չէ, իսկականից, ինչի եք մտածում, այս ինչ-տեղ ինչ ռիսկ ուներ, որ լիկային ծաղիկներ ու արի, հա՞։ Հլը միրոպ, դու սնետ, այդ ծախավելը տու բարձացի կնգատ հարցերը լուծի։ Ես երեկվա երեխեն չեմ, պա, թողը ես իմ հարցերը կլուծեմ, ոչ մեկը չխառնվեք։ Օման։ Սարդ, դու հաստատ ինչ-որ բան շփոթում ես, այդ հնարավոր չի։ Ասում եմ, իմ աչքով եմ տեսել, սրճարանում աչքերով իրար ուտում էին, սխալ բան եմ ասում։ Ես լուրջ եմ ասում, այս աղջիկը գժվել է։ Չէ, լուրջ եմ ասում։ Մարդ են ընդամենը գնացել են սրճարան սուրճ խմելու։ Այդ նշանակում է, որ դու հիմա պետքա կրակի վրա բենզին լցնես, չես ուզում, որ ժամանակը չի դրա։ Ոայ, բայց դու ո՞նց ես իմ ձեռով գնալու։ Չպաշտպան ես աղբորդ, նա մարդ չի, նա դավաճանը լցի։ Վերջացրեք, հա։ Գիտես, ինձ մոտ այնպիսի տպավորություն է, ոնց որ Սարոյի դավաճան լինելը ավելի շատ ինձ վրա է ազդել, քան թե քո։ Ես քեզ չես զգուշացրել, մեր տանը քեզ չտեսնեմ։ Զգուշացրել էի թե չէ։ Ես չեմ հասկանում այդ ծծվիկ։ Քեզ պատոնից անում են, դռնից ես ներս մտնում, դռնից անում են պատոնից ես ներս մտնում։ Էս նեղվել ես, որ քեզ նիչուտ եմ եկել, հա։ Սիրելիի ճանապարհեցիր տուն դրա համար ուշացար, հա։ Էս ի՞նչ է խոսում։ Ռադը վստեր շուտ։ Թող ձերքս։ Սարո, ի՞նչ ես անում։ Դու ձենդ։ Միա թող ձերքս, միա թող, դու էլ թող։ Բայց իմացի, որ ամեն ինչ լիկային ասել եմ, հա։ Ես էլ խաբար բզիկի մեկը դուրս եկա ու իմացի, որ ամեն ինչ անելու եմ, ինքը քո հետ չի ապրելու, գիտես ինչի, որովհետև դու տականք դավաճան ես, հասկացա՞ր ինձ։ Հələ մի դուրս տար սրան։ Դուրս, միա թող։ Վայ։ Հələ մի դուրս։ Նա թող բզիկը արի գնան։ Դեն ի՞նչ է, ի՞նչ ես մնում ըստեղ, չեմ հասկանում, արի գնանք իրար հետ։ Գնա ըստեղից, ասում եմ։ Թող մի հրի ինձ, վայ, թող ասում։ Զուրս արի։ Չկպնես ինձ։ Դու հատ գնա։ Արի կասեմ ես։ Աթոյան, ես այդքան կարևոր մարդ եմ դարձել, որ շարժը վերահսկում ես, հա։ Պատկերացնում ես, որ հա։ Իսկ կնոջս գործից լավ նորություն ունես։ Չէ, ուղղակի քեզ մի հատ հարց էի ուզում տալ։ Ձեր տան բանալին երբևէ տվել եք լիկային։ Կամ ավելի կոնկրետ լիկան ձեր տուն ազատ երկմուտք ուներ, թե ոչ։ Ես կատակ ես անում, հա։ Ասեմ, որ անհաջող կատակ էր։ Լիկանսկին տան տեղը չգիտի։ Հաստատ։ Հաստատ։ Կնոջը սպանության նախորդ օրը ոստիկանությունը մահազանգ է ստացվել, որ ձեր տուն գողեր են մտել։ Բայց դա ի՞նչ կապ ունի լիկայի հետ։ Ովքեր են փորձել ձեր տնից գողություն անել։ Ոչ մեկ։ Ընդհանրը կեղծ ահազանգ է եղել։ Սիգնալիզացիա միացել է, թիկնապահեսել թվացել է, թե տունը մարդիկ են մտել։ Իրականում ես անվտանգության համակարգն եմ ստուգում։ Պետքան բան։ Իսկ եթե այլ հարցեր չունես, ես գնամ գործնական հանդիպում ունեմ։ Չէ, զանգի ասա, որ կուշանաս, որովհետև գնում ենք ձեր տուն տեսախցիկների ձայնագրությունները նայելու։ Խնդիր չկա։ Բայց ասեմ, որ իզուր ժամանակ եք գործում։ Ձեզ հետաքրքրող ոչ մի բան չեք գտնի։ Այդ արդեն թող ես որոշեմ։ Լավ։ Եմ, բարև, զանգել եմ իմանամ ոնց ես։ Լավ չեմ։ Ինչի՞։ Մաման եկել է, երի պապայի հետ կրվում են։ Ինչի են կրվում բա։ Չգիտեմ։
Կուզես գամ քեզ վերցնեմ, գնանք մի քիչ զբոսնենք։ Չէ, չեմ ուզում։ Լավ, ոնց կուզես։ Բայց եթե հանկարծ ինչ-որ բան պետք լինի, կարաս հանգիստ ինձ զանգես։ Ու խնդրում եմ մի տխրի, լավ։ Հիշի, որ ես քեզ շատ եմ սիրում։ Գիտեմ։ Սիրուն աղջիկ, նորից եմ ասում, հանկարծ չտխրես։ Բան պետք լինի, ինձ հանգիստ զանգի։ Լավ։ Պարզ է, ինչի միանգամից տուն վազեցիր։ Տիկինը տեկել է ու էլի կռվում եք։ Բայց ված չի գիտես։ Լիլի, ես կողմ արի, չես հասկանում, հիմա լիկայի ներսը հումհում կուտեն, դու դեբիլ ես։ Չէ, հասկանում եմ այդքանը, բայց մերոնք էլ են մարդ ու կարող է իրանք էլ իրանց հերթին են ճիշտ։ Ճիշտը մեկն է, այն մեղսունակ։ Լիկան չի կարող մնալ ես տանը, հասկանում ես։ Ես հասկանում եմ, բայց ես մարդիկ հազիվ մենակ են մնացել ու էսի շատ լավ շանսը, որ իրանք իրար հասկանան։ Ում հետ խոսի, հա՞։ Ում, դավաճան աղբորը թե՞։ Ես կողմ արի, Լիլի, դու գիտես ինչ ա նշանակում ներվայնացած սառը։ Թող մտնեմ ներս։ Լուրջ, ոսան անհնարա։ Այսինքն ես հիմա քեզ պետք է ստեղ սպանեմ, որ մտնեմ ներս, ես կողմ արի։ Չէ։ Բարի վերադարձ։ Սիրելի քեզ ծաղիկներ ա ուղարկել։ Ցինիզմը չափու սահման չունի։ Ին Դե ուղարկողի։ Մենչ է գրել։ Սիրով լիկային։ Իսկ կարող է իմանաս ով ա գրել։ Գաղափար չունեմ ինչի մասին ես խոսում։ Բարի ես կդ վերևը կխոսամ։ Թող, ես ինչ ես անում, մի հատ բաց թողել է լիկային, բաց թող ասում եմ։ Աղջիկ ջան, գլե դու չխառնվես իրանց ընտանիքի գործերին։ Ընտանիք։ Չէ, ուզում եմ հասկանալ դուք սա ընտանիք եք համարում, չհամարցակվես լիկային մատով կպնել, լսեցիր քեզ ինչ եմ ասում։ Սար, ես ինքս շատ պարզելու բաներ ունեմ։ Խնդրում եմ հիմա գնա, հա, հետո կխոսենք։ Գնա, Սար։ Գյարաջ։ Չէ, մի վարկեն, ես ուզում եմ հասկանալ, դուք սա նորմալ եք համարում, հա։ Ես քո հավեսը չունեմ։ Լիլի աղջիկ, վերցրու ընկերուհուդ ու գնացեք։ Սխալեցիք, հա, երևի ինձ հետ էիք, վերցնեմ ընկերուհուս ու գնամ։ Լսի, շատ չես քո վրա վերցնում դու։ Գիտեք, տիկին Սիլվա, ես ձեզ շատ եմ հարգում, բայց պետքա ճիշտը ասեմ, այդ ամենալավ լուծումը կլինի բոլորիս համար ու հատկապես լիկայի։ Լսի, ինչ ես ուզում, թող ձեռքս։ Արի, խնդրում եմ։ Գնա, հա, գնա, իսկականից գնա, հավեսը չունեմ, գնա։ Արի։ Իսկ դու հերիքա ձերոնց պաշտպանես։ Եթե մի հատ էլ խոսաս, չեմ դիմում, այդեն կխփեմ քեզ առաջ անցի։ Մի հդվա։ Գնա, հա, գնա։ Ես պոմիդորով զվազեղի համար ուշքս գնում եմ։ Դասար որ ասում էի մաման քեզ չի հավանի, դու էլ չէիր հավատում։ Բայց ես կյանքում տենց բան չեմ տեսել, որ մարդուն առանց տեսնելու այդքան չսիրեն։ Այդ ոնց որ գիտես մոտավորապես ինչ լինի։ Որ մարդ կյանքում զայթուն կերած չլինի ու չուզի գոնե մի անգամ ձևի համար համը տեսնելու համար փորձի ու ամբողջ կյանքում բոլորին ասի, որ ինքը զայթուն չի սիրում։ Մաման ուղակի էս աշխարից չի։ Ինքը իր պատկերացրած բարձրաշխարհիկ մոլորակում ապրում։ Դե իսկ ես նվաստս։ Չէ, դու ուղակի իր մոլորակից չես։ Ոչինչ, մի կերպ դրան կդիմանամ։ Կարևորը համոզվեցիր, որ ես քեզ չեմ խաբում։ Ուղղակի հրաժարվել եմ իմ ընտանիքից անուն քեզ։ Մեծ ոչինչ։ Զոքանչիս զայթուն ուտել կսովորացնեմ։ Ինքը էլ չգիտի ում այդ գործումը։ Նավելի։ Մենակ ոչ էլ լավ։ Եկա տենաս։ Բա երթվում է իր ասում եք ես չեմ դավաճանի, հը՞, հենց ոտոտ բերդից դուրս եկավ, սեր էդ միանգամից ծաղիկ նվիրեց, էդ ոնց ա տենց լինում։ Ինչ ես խոսում, Սարը, խանդից լրիվ կուրացել ես, մտածելու տունակությունը կորել ա։ Ինչ, ուզում ես ասաս էդ ծաղիկները քեզ բենոն չի նվիրե։ Լուրջ եմ ասում, ինձ դա ընդհանրապես չի հետաքրքրում։
Եթե ուզում ես իմանալ, նույնիսկ չի հետաքրքրում, թե Սառան ինչ ասեց Քոեն Տոմայի վերաբերյալ։ Չեմ էլ ուզում մանրամասների մեջ խորանալ, անկեղծ եմ ասում, ինձ չի հետաքրքրում դրա հետ ինձ իրոք դավաճանելես, թե չէ։ Հիմա ամենաանիմաստ բանը կլինի դրա վրա ժամանակ ծախսելը։ Ուզում եմ հանգիստ խոսենք։ Հանգիստ խոսենք ու հասկանանք, թե ինչ ա լինելու հետո։ Հետո։ Հետո ինչ ա լինելու։ Հետո դու հիմա որ մեռած ես, այդ ա լինելու։ Ես դա գիտեմ, պարտադիր չէր բառացի ասեիր, որ հասկանայի։ Բա որ գիտես ինչ ես ելույթ ունենում, իսկ եթե նկատի ունես հետո ինչ ա լինելու, ստեղ մնալ կամ չմնալու հարցն ա, ասեմ իմանաս, դու ստեղ ես մնալու, հետ ես եմ ատենց ուզում, ու հետ չի քննարկվում, մնալու ես ստեղ։ Աբոն Լիկային տուն ա բերել։ Բակ, էդ հաստատա՞ ծյոթ Սիրան։ Ինչ ես անում այ հիմար։ Դու հասկանաս, դու քեզ ինձ ես պահել, որ իմ ասածները չանելու շանս չունես։ Համակարգ դեղատրողի հեռախոսը համար է պատահաբար կարող ունենակ։ Դու պետք է գող շնորհակալ լինես, որ ես տանը քեզի հաց ու ջուր եմ տալիս, թողում եմ ապրես։ Ասեմ, որ ես արդեն Լիովի հետ ընկերություն եմ անում ու հաշտվի այն մտքի հետ, որ կարող ա իրար տուն գնալ գալ ունենանք։ Դատարանը առանց աչքը թարթելու քեզ մայրական իրավունքից կզրկի, որտեղ դու մարդասպան ես։ Ալո, 911-ից հա։ Ու այսքանից հետո դու իրան գրկում ես Լիկա։ Ուզում եմ ասեմ, որ քրոջդ միակ դժբախտացնողը դու ես։ Ալեքս, Ալեքս, ուր եք գնում? Դու չոբան չես։ Ես հետ ինչպես ծովի վրա թռչող ճայ է։